Լուսինա, Լուսինա։ Կրել ա, կրել ա, կրել ա, կրել ա։ Я спою о завтрашней весне, о весне, что проведу не с ней. Остаюсь без нее на дне. Пусть придет печаль мою развеет. Առանց քեզ ապրել չեմ կարող, ապրել չեմ կարող, ապրել չեմ կարող։ Առանց քեզ ապրել չեմ կարող, ապրել չեմ կարող, ապրել չեմ կարող։ Առանց քեզ ապրել չեմ կարող, ապրել չեմ կարող, ապրել չեմ կարող։ Առանց քեզ ապրել չեմ կարող, ապրել չեմ կարող, ապրել չեմ կարող։ Его второй куплет, ее рядом нет. Кругом листы помяты, полны бреда. Пишу я и всегда, это не секрет. Хоть нечего менять, это мое кредо. При этом есть мечта ее увидеть, скрыто сдалека, чтоб не обидеть. Վերջապես եկավ այն պահը, որ մենք նորմալ բենզակալոնկում նորմալ բենզին ենք լցում։ Չգիտեմ, կարող է մարդ կա, զարմանա, որ Լուկոյլին ասում եմ նորմալ, բայց ստեղ տեղացիք, սենց ասած, ասում են, որ Լուկոյլի սոտին ամենալավն է։ Մենք էլ բնականաբար սոտի ենք լցնում, հեսա գնում ենք մի քանի տեղից սպիրտ հավաքենք, սենց ասած, որովհետև շատ դեֆիցիտ է սպիրտի, ով չգիտի, ասեմ, որ ստե սաղ սպիրտը խմել են։ Մենք Երևանի սպիրտները լցնում ենք մեր ավտոների բակը, որ մարդիկ չխմեն, ստե ոնց հասկանում ենք, սաղ խմող են, են որ սպիրտը դեֆիցիտ է, հենց որ միտեղ 5 լիտր, միտեղ, չգիտեմ, 10 լիտր սենց ճարել ենք, մի 10 լիտր է մենք էինք մեր հետ բերել, հեսա գնում ենք սաղ հավաքենք, սոտի վրա լցնենք, մի քանի բան կա ավտոյի վրա անենք, պարտադիր մի հատ լվանանք, ռազվալ բռնենք Կարենենց մոտ, կալոտկեքը նավսեկի կփոխենք, մի խոսքով սենց մի հատ տեո անենք ու գնանք գիշերը զամերներ անենք, հասկանանք ոնց է այդում, որ պատրաստ լինենք դրագ ռեյսինգին, որովհետև ստեղ արդեն մի հատ նորից պետք է սենց ասած նաստրոյկա անենք մեքենան ու նենց ադապտացնենք, որ այս պայմաններում մաքսիմալ լավ գնա։ Ինձ թվում է հետաքրքիր վիդեո է ձեզ սպասվում, բարի դիտում եմ ձեզ մաղթում, իսկ մեզ հաջողություն, չեք մոռանում բաժանորդագրվել, լայքերը, կոմենտները, ինձ թվում է շատ կուրախանանք, որ լիքը կոմենտներ գրեք, հասկանանք ոնց եք մեզ բալետ անում։ Գնացինք։ Այս կարը ուր գն։ Արա հորես արև ընկեր։ Ապա պես ռուբլին վերջում դնելու եմ բոքսը տեթամ, տա ինչ եմ ասում։ Ընկեր դե չես թողու ոչ բան անենք, հորես արև բենզին էլ ես դու լցում, ապա վատ եմ զգում հորես արև։ Արա իմ արև նատուրին հենց եմ նեղվում, ախպեր, չես պատկերցնի։ Արա ֆռացել եմ, որ տենամ ուր ես վիդեո, ասում ես ուր կորավ ախպեր։ Արա էս ինչ կադր է։ Գնում ենք պագրիշկա առնենք, մի հատ էլ կաֆյանի խաթր կրկնում եմ, գարես։ Գնում ենք էսա մանգանք տնենք ինչ հարմար թեթև ակեր կան դեմի, որովհետև մինչև հասել ենք տեղ սաղ դեմի ակերը պռակոլա են, որ այնքան փոս ենք ընգե։ Նայենք ինչ կա հարմար, առնենք, գնանք սպիրտը վերցնենք ու գնանք Կարենենց սերվիս։ Աշեսա, էլի մի 30 40 կիլոմետր է, մեզ սար է սա, Ничего, да, если мы тут будем снимать, брат? Рекламу вам сделаем, если что. Եկել ենք մի հատ լավ տեղ, Կարենը բերել է, սենց մեծ անգար է։ Նայեք ինչքան ակ կա, երևի Վրաստանում սենց որակի ու այսքան ակ չէի էլ տեսել, սենց ասեմ։ Երկու հատ լավ ակ ենք ընտրել, թեթև, կարևորը, նու թազաթիվ, նու օգտագործած է սենց, բայց լավ որակի է ու ինձ թվում է նորմալ կծառայի մեր առաջադրանքների համար։ Իսկ մեր առաջադրանքը վաղը լավ քշելն է ու անփորձանք կարևորը։ Ну, надо дёрнуть. Не, просто выдернем и всё, ничего тут не будет такого. На этом протектор ещё лучше. Да, да, вообще. Где касса? Всё. Ավելի ծանր։ Հա, Կիլո ծանր է, յոյի։ Դե շատ լավ է։ Պետքա բարձր է։ Դու ոնց ուզում ես գործ արա։ Վուլկանիզացիան մեր մոտ տևեց ցելի օր, որովհետև բեսամ դանդաղ էր գործանում էտեի աշխատողը, բայց այն որ ընկել էինք, ոնց որ ստիպված պիտի մինչև վերջ սպասեինք։ Հիմա արդեն եկել ենք Կարենեն սերվիս, ավտոն ռազվալի ստենդի վրա է, մի հատ ռազվալը կդզենք, նենց կանենք ռուլը ուղիղ լինի, էլի մի երկու գործ ունենք, դրանցով էլ կզբաղվենք։ Եթե այս անձրևը կտրվի, բնականաբար օրվա վերջում ինձ թվում է պալյուբոմու ամեն ինչ կանենք, որ այսօր գոնե մի հատ նաստրոյկա անենք, գոնե քշենք, հասկանանք ոնց է գնում ավտոն։ Համ էլ մի հատ նորություն ունեմ այն մարդկանց համար, ովքեր ապրում են Կրասնադարում կամ Կրասնադարին մոտիկ մյուս քաղաքներում, ով ուզում է իր մեքենան տյունինգ արվի կամ սպասարկվի BMW-ի հետ կապված, կարա մոտենա ստեղ, ես Հայաստանից օնլայն աշխատելու եմ Կարենի հետ ու ստեղ ցանկացած BMW իր խնդրի լուծումը կարա ստանա մեր ընդհանուր ուժերով, սենց ասած։ Իսկ ով էլ որ BMW չի քշում, բայց էլի տարածքում է ապրում, կարա գգաք Կարենենց մոտ, ամեն ինչ ունեն, թե զապչաստները, թե սպասարկումը, տղեկն է կայֆոտ տղեկ են, հաստատ ձեզ այն որ ինձ թվում է նորմալ կճամփեն, դուք էլ գոհ կմնաք ու էլ ուրիշ տեղ չեք գնա։ Այսքանը։ Был бы отец, проехали, хватит. А друзья, он их столько зовет дружбанить. Всех залочить, всех забанить. Всех в игнор, всех на жесткий лимитед. Друзья реальные, друзья, простите. И кто любовь эту выдумал? Ты не знаешь о ней, пока ты мал. Ты не знаешь, зачем она так нужна. А вдруг завтра горе или война? Почему же так тяжело дышать? Почему так рвется твоя душа? Словно стрелы отравленные мысли, твои неотправленные письма. И кто любовь эту выдумал? Ты не знаешь о ней, пока ты мал. Ты не знаешь, зачем она так нужна. А вдруг завтра горе или война? Почему же так тяжело дышать? Почему так рвется твоя душа? Отравленные мысли, неотправленные Дом письма. полно, проспект, внизу Макдональдс. До него реальная невесомость. Секунды три, и ты уже внутри. Что еще? Автобус, поезд. Давить на совесть, давить на жалость. Что? Տղեկը իսկական հրաշագործ են, այն որ լուրջ եմ ասում, Հայաստանում, եթե չեմ սխալվում, տղեկից համ Գարիկն է իմ ավտոն տարել ռազվալ բռնելու, համ Գրիքը, ու միշտ ռուլը մի քիչ թեք ա եղել, որ տղեկը ճիշտն ասած, ասացին բեր մտցնենք մի հատ ռազվալ անենք, տանց չուզեցա մերժեմ, բայց չէի հավատում, որ ուղղվի ռուլը ու երևի ընդամենը 10 րոպե ա տևել, չեմ չափազանցնում, 10 րոպեում հելել ենք, քշում ենք, ռուլը ուղիղ է ու այն որ հրաշք։ Իտոգում, որ բարձրացրել էինք ռազվալի սաղ ակերը ծուռ էին ավտոյի, հիմա սաղ ուղիղ է, խնդիր չունենք, նենց որ հեսա գնանք սպիրտը վերցնենք երևի, մի խոսքով տես մի քանի մանր մունր նյուանսներ կա, դրանք անում ենք ու գնանք զամերներ անենք։ Этим утром самый первый, самый ранний. Береги своих желаний. И кто любовь эту выдумал? Ты не знаешь о ней, пока ты мал. Ты не знаешь, зачем она так нужна. А вдруг завтра будешь опять одна? Почему же так тяжело дышать? Почему так рвется твоя душа? Словно стрелы отравленные мысли, твои неотправленные письма. Кто любовь эту выдумал? Ты не знаешь о ней, пока ты мал. Ты не знаешь, зачем она так нужна. А вдруг завтра горе или война? Почему же так тяжело дышать? Почему так рвется твоя душа? Словно стрелы отравленные мысли, твои неотправленные письма. Чил, чил, держит чил. Чил, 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 держит чил. Дайте чил. Чил, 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 держит чил. Можно выпить, да, короче? Всё, թույն, սաղ կա։ Давайте угощу, брат, если такое будешь курить. Понял, это крепкий. Это крепкий очень, я знаю. Спасибо, это крепкий очень. Всё. Заходи, заходи. Самвел наш друг, единственный ваговод, который болеет за мой компакт. Реально, хоть что поэтому. Я считаю, Карен, клянусь, дай бог, что, брат, вот поехал 10 из 10, что поехал. Всегда говорю это. Был бы другим, Ну не, всегда, 100% вот этих всегда не было бы. Радуюсь, когда вижу здоровую конкуренцию. Это Ашот наш друг. Надо, брат, И ММА, Плидиум. хороший настройщик по BMW. ММА, Плидиум надо, тоже есть. А это что? ММА? Ты как не знаешь? Я не знаю, серьезно. Присадка в бензин, брат. А, 5К? Да нет, тут, если мы едем в Армении на нашем бензине, которое прям говно со сравнением здесь с вашим бензом, то Нестабильный. нам не надо. Смотри, тут нестабильный бензин. А? А вот мы на Лукойл заправились, там Я тоже нормально? У меня подкатов нет. Потому что у меня машина на этом бензине настроена. Ну я тут на очень, короче, слабом бусте только что логи снял. Там вообще нету никаких откатов, нулевой. Думаю. Ну хотя у нас там почти нету, но иногда там подскакивает немножко. Если шляпу брать, то это не простуда. Не поедет машина. Я откуда? Уж точно не из Голливуда. Россия, мать, ругать тебя не буду. Не променяю на Бермуды, не забуду. Есть прошлое, есть будущее, мы побудем еще крещенные от толку. Ты себе из креста можешь сделать наколку. Но если ты лиса, то ты ничего не скажешь волку. Если ты чувствуешь нить, то вставь в иголку. Хочу эмку в пол, катки с полкой. Этаж в сити, чтобы за соком в кофемолку. Но пока молод, ну ничего, такой прикол. Ушел в море, Москвой рекой. Էստե մոտիկ տեղ աղբերս։ Դե ուրեմն լրվան։ 10 րոպե է, էլի տղաս ազատ։ Զանգեմ Արտուրին, ախպեր։ Այս աղբերը այդքան քշենք, բենզին չկա մեր։ Բենզին է տարածվել։ Դե լավ է, մեր մի հատ փորձենք, տերենք, եթե չի երգում նոր ջոկին։ Կարող է փորձենք, էդ եմ ասում։ Կարող է զանգեմ տենամ Օզմոնի մոտ, եթե անձրև չի։ Всё։ Ես տենց ա որ գոնկա էլ լինի, ուզում եմ մնայինք մի շաբաթ։ Էլի մնանք, ախպեր։ Ապա դու B58-ներն ու M-երը բեր, ինչքան բերես, այդքան մնում եմ, նա ինչ եմ ասում։ Մենակ աղբոր պես այդ N54, N55-ը բեր արանք գցենք։ Գոնե մի երկու հատ B58 M, որ շատ լավ անենք, սուխ շոքորն ընկնի։ Իբրագիմի աղբոր։ Երևան գիտես ինչ եմ ասում։ Ասում եմ, լցում եմ, որ ալկաշները քիչ խմեն։ Արա ստե էլ ասում եմ թարս, ալկաշները սա խմել են, այ ախպեր ջոգումը, սպիրտ չի մնացել, լցենք բակի մեջ։ Դեմը կայնած է, որս ա։ Հա։ Հա, բզբզում էինք մի բան, ինչ ասեմ։ Եկանք տռաս, շատ անձրևային եղանակ ա։ Դալի ցույց տու էլի, որ պարզ լինի։ Բայց սպիրտը լցնում ենք մոտավորապես մի հատ գոնե լոգ հանենք, կարող է բայևոյ տենց ինչ-որ զայզներ չանենք փորձարկելու համար, այլ ուղղակի լոգ հանենք, հասկանանք ոնց է պահում իրան ու փորձենք դզենք ավտոն։ Մնացածը արդեն հեսա սխոդու կերևա, ինչ կլինի։ Մի դեմից կարող է դաժե ատկատ ունենամ, գիտես, չէ՞ որ սպիրտը նոր ենք լցրել։ Հա։ Ձևա որ ատկատ ունենանք։ Բռնվեք։ 1.7 բառն ա, ես ճիշտ եմ։ Անա ինչ ատկատ կա։ Հա, վատ ա, չէ՞։ Էսի շատ վատ ա, սպիրտը չի խառնվել։ Բայց Մեղի գնալով 3.5 գնում ա։ Հա, դե 3 հոգի մեջը 3.5 էս թաց ասֆալտին էլի նոր։ Առանձացել full բուքսով։ Ողջ հետ եք եկել, էլի լավ ռեզուլտատ ա։ Հա, բա ոնց։ Էս էլ ես հա նկարում կաֆեն վիդեոյի մեջ, բա Ում հետևորդն են։ Բարև Գարիկ, նախ դու ես վիդեոն նայելու ես։ Երկրորդն կտրելու ես այս մասը։ Բա չէ։ Из поля уже лес вырос. В России только мы на вынос. Максон и Вадос. Барбитурный слимус. Ապա չի չափում, 40 վայրկյան։ Բարով պտտենք։ Իրականում պերեխոդով արդեն պտի գոնկի տեղը լինենք, բայց այսօր առավոտից նենց հագեցած է մեր օրը, որ ուղղակի չէինք կարա չնկարեինք, որովհետև ոնց տեսաք սերվիզում մի խոսքով լիքը գործ արեցինք ավտոյի վրա, մանր մուներ, այնտեղ մեթանոլը դուրներս չէր գալի, հանեցինք, ուրիշ մեթանոլ լցրեցինք, գործիքները լցրեցինք 92-ը, որ այնտեղ ոչ մի բանի կարիք չունենանք։ Հիմա եկել ենք հետևի ակը վերջապես մի հատ հասկանանք вообще խի է իջնում, չենք էլ իմանում, երկար ճանապարհից հետո կարող է մի քիչ բանտաժը ծռված լինի, կարող է ակն է ծակվել, բայց վիզուալ ոնց որ ակի հետ է խնդիրը։ Ասեն նայենք ինչ է, կարգի բերենք, գնանք մի հատ մոյկա, մոյկից հետո էլ արդեն կգնանք դրագի տեղը, ինձ թվում է էլ ճանապարհին բան չունենք անելու։ Բարի դիտում բոլորիդ։ Все истории о нем. Одного, одного попрошу я, ой, я, чтоб меня одну любил и все, и больше никого. Чтоб меня одну любил, все, и больше никого. Одного, одного попрошу я, ой, я, чтоб меня одну любил и все, и больше никого. Чтоб меня одну любил, все, и больше никого. Одного, одного попрошу я, ой, я, чтоб меня одну любил и все, и больше никого. Чтоб меня одну любил, все, и больше никого. Одного, одного попрошу я, ой, я, чтоб меня одну любил и все, и больше никого. Чтоб меня одну любил, все, и больше никого. Добрый день. Մեկը դու, մեկը ես, կար։ Կար։ 6 7 6։ Հա, դե մեկը էս կողմ, մեկը այն կողմ, էլի։ Поздравляю, брат. Всё։ Հասանք տեղ, էլի ոնց որ, չէ՞ արդեն։ Եկանք հասանք դռակի տեղը վերջապես։ Նոր-նոր ա սկսում, չենք ուշացել։ Հələ որ քիչ են ավտոները, հա, դաժե մի բան էլ շուտ ենք եկել, նենց որ սպասենք, տենենք ինչ ավտոներ են գալի, ինձ թվում է հետաքրքիր ա լինելու ամեն դեպքում։ Запах кожи и валюта на диване. Даже если попрошу, не наливай мне. Уникально, на вкус оригинально. Ты же тоже слышишь миллионы между нами. Все слишком красиво, мы не сможем быть врагами. Это тоже начал понимать с годами. Увлекаюсь исключительно глобальными делами. Ты моя скрипка, я Антонио Вивальди. Я как будто бы банк, но я не коплю. Плюс. Моя дама бьет туз. Поднимая sunrise, шлю Питер салют. From 797 Рус. Я как будто бы банк, но я не коплю. Плюс. Моя дама бьет туз. Поднимая sunrise, шлю Питер салют. From 797 Рус. Если отдыхать, знает, что мы тратим грязно. Что ты хочешь, скажи коротко и ясно. Рассматривать ее в моем присутствии опасно. Мама, I'm a hustler. Бери своих друзей, приезжайте во дворец. Мы же оба понимаем, это точно не конец. Читаем между строк, тебе лучше одеться. Эта леди знает свое место. Не нужно торопиться, у нас много времени. Ехал 8 миль, чувствую себя как Эминем. С нами за столом ангелы и демоны. В этих шотах strawberry и лемоны. Рыжие рубли, розовые евро. Зови подруг, не веди себя как стерва. Это money гонки, ведем себя как панки. Сколько? Песо, фунты, франки. Я как будто бы банк, но я не коплю. Плюс. Моя дама бьет туз. Поднимая sunrise, шлю Питер салют. From 797 Рус. Я как будто бы банк, но я не коплю. Плюс. Моя дама бьет туз. Поднимая sunrise, шлю Питер салют. From 797 Рус. Это леди, что империю не строят на воде. Руки Франсуа Картье. Эти мальчики спорят, кто тут самый авторитет. Я расскажу, как делать бренд. Это самый лютый зверь в топ-чарте самооценок. Очередной милый котенок, но ты не потянешь чек, ведь я девочка феномен. Справа ангел, слева омен. И ты знаешь мой номер, Москва 495 плюс. И уникальный вкус нас любят. Սիրտ ենք խառնում։ Բերեմ մի ստեից մի հատ լցենք ըտե, հետո մի հատ ատուց ստե լցենք, դառնա սաղն ու однородный, էլի։ Ստեք, իմ ջոգելով մեկը սենց ճիշտ չի, էլի, կիսատ։ Ախր մեկը նույն բանն ա։ Միտե մի քիչ շատ ու քիչ չի։ По-любому մի հատ ցելի պիտի լցենք ընդ։ Общий սաղ լցենք։ Համի։ Դե բեր, всё, տենց կլինի, տենց կապ չունի։ Ամեր բռատն ա։ Զիման մեր ընկերն ա։ Կայ գրգեմ ասեմ դու ես արել։ Էս ավտոները հորես արև, ով որ գրել ա, մտ ախպեր ա ջոկիր։ Հա։ Կամ դաժե իմանամ ինչ ա գրել։ Ոնց ասեմ ծրագիրը գրգել է, թե ամ ինչ ես գրել։ Նենց ա որ հորես արև, դաժե իմ ջոգելով տենց լայտը բան ա մեջ էլ գցե, բայց գազան տիպ ա, կարա լավ բան, ինքն է կարա լավ բան գրի։ Ինչ եք մտածում այսօրվա մեր Մտածում եմ լավ ժամանակ անցկացնենք, մատոր չփչացնենք, կառոպկա չփչացնենք։ Հələ որ այդքանը մեկը վագերին կրենք։ Վագերին պետք է կրենք։ Այդ միսիան է այսօրվա։ Բայց Մերսեդեսի մասին չի կարող։ Արա ինչ Մերսեդես, չէ, շեք ուրիշ տեղ կայնենք։ Ավտո է մի հատ էս։ Ես էլ չէի ջոգի։ Այն ջին տեսել եմ, AMG ա դու մի ասա։ Չէ, բայց չէ, չդզեց։ Չէ, էսի հեչ, ախպեր, ամոթ էլ է, ավտոները տանենք ուրիշ տեղ։ Մերսեդես է սիրում դրա համար, չէ, խի։ Տանենք ավտոները։ Բայց ինչա տենաս, կարելի է տենալ էս, էս 340-ը ինչա լքել տենանք։ Հետաքրքիր է։ Սպիրտ են լցում, հա։ Հա, լավ էլ սպիրտ ունեն։ Здорово. Армяне с Армении приехали. Он тоже в нашей группе есть. Привет. Да? Да. Да, да. Ինչ կա, ախպեր։ Давно тут? Да нет, только приехали. Е18, а, դե կեթա բա ինչ կանի։ Էսի դաժե կար բանը փոխած է, նայ։ Այն էլ իջնում է ներքև, հա, նույն մոտորն է։ Էս էլ դրել են, հա, տակից է մեթանոլը, նայ։ Անջտեմ շուտ, անջտեմ շուտ մեթանոլ։ Տոպլիվնոյ ռեգուլյատորով, բանով, նենց է լավ հավքած է գրագետ։ Շատ կա, լիքը փող ա դրած, էլի մի խոսքով։ Даже Яр, а что за турбина? Там старая ревизия Pure 800. Я поменял. Там ТС-2 было. Ну, уже дохлая была. А сколько едет эта газ? Он ее не замерял. Квотер не замерял, 110 5,5. Нормально. Ну, тут куча жира есть, да? Рефлекс тоже есть, да? Хороший перегаз. Главное, чтобы... Да. И безопасно было, брат. Ну, я в дождь 10,6 поехал. Я никак прям. Даже со 100 у меня Она уезжает. Страшно было, да։ Դե ես քո բաները որ նայում էի զամերները լավ էլ պոկվում էիր ախպեր։ Ոնց պոկվում էինք 100-ից։ Դե կապ չունի, դե 1,8 там было. Ты со второй передачи трогаешь? Да, С первой, со второй. G30 сила, короче, F30 это игрушка, короче. Да, там. G30-ը սես տաղավարի ավտո է, էլի։ Արա հոп, արա, նկարի, որ ես բան չեմ արա, եկե նկարվում են, արա։ В Грузии то можно найти, хоть там бэушные, но в Армении никаких сликов нету вообще. Там, если у одного есть, берут, а, ну это вообще. Тоже там да. Все родное. Да, все, понял. А я думал 10,7. Нет. Там все стандартное, просто прошли. А кто заливал у него? А как это без КМ? А, с МХД кастомная? Да, все. На ТС-1 ехали 11,1, но у нас 0-100 был 3,6, а 100-200 был 6,5. Ну, на сликах 100-200 просто плохой, нету вариантов. Я 100-200 лучше 8,3 проезжаю. Ну, тут опять же говорю, турбина родная, все родное. Да. Лучше медленную BMW, чем, ну, быструю Volkswagen, которая говно прям. VAG говно. Да, VAG, конечно, говно. Կարանք պատուան խփենք, ներկդ բան չանի, եթե։ Լավավոյին խփենք։ Ախպեր դե ասա, մեկան ո՞րն է։ Հա, մեր համար մեկ է։ Որ, հələ համարները նկարի, համարները նկարի։ Всё, брат. Всё, տեղը քթել է ախպեր։ Բացի լավ մի հատ։ Մնաս տակը։ Բացի մնաս տակը։ Я как будто бы банк, но я не коплю. Плюс. Моя дама бьет туз. Поднимаю санрайз, шлю Питер салют. Фрум 797 Рус. Я как будто бы банк, но я не коплю. Плюс. Моя дама бьет туз. Поднимаю санрайз, шлю Питер салют. Фрум 797 Рус. Ասեմ, որ շատ ուժեղ է անցնում, որովհետև ատմոսֆերան իրոք սենց են, որ ոգևորող է ու ոչ եմ լրիվ ուրիշ ձև է, ոչ Վրաստանում էր սենց, ոչ Հայաստանում էր սենց հաստատ, ստեղ համ շատ-շատ ավտոներ կա, համ տեղն է շատ ոգևորող ու սենց vibe կա, էլի մի հատ սենց, ոնց էլ կինոյի մեջ ընկած ենք, որովհետև սաղ արագ ավտոներ են, 100-ից ավել, ոնց տեսաք, դրիֆտ զոնա կա, ընդ դրիֆտ տաքսի են ասում, եթե չեմ սխալվում, մարդ են նստացնում, քշում են, մոտոներ կան մի աշխարհ, նու ավտոները դե ասեցի, շատ հետաքրքիր է, շատ, այն որ, в общем, շատ կայֆ է անցնում, level-ը այսենց, այսենց, սենց, Վրաստան հաստատ սենց չէր, ինչքան Վրաստանում ավելի լավ է, քան Հայաստանում, ստեղ 10 անգամ ավելի լավ է, քան Վրաստանում։ Շատ արագ ավտոներ կան, անկեղծ, որ ավտոն նայում ենք, սենց այն որ իրոք արագ է եթում, ինձ թվում է սաղ որոշելու է ռեակցիան, ես տենց եմ մտածում։ Дождь в небо, капли бьют по ладоням. Как ты до сих пор меня не понял? Который раз за тобой по неволе, по неволе, по неволе. С неба капли бьют по ладоням. Как ты до сих пор меня не понял? Который раз за тобой по неволе, по неволе. Пойду с неба, капли бьют по ладоням. Как ты до сих пор меня не понял? Բայց կյանքում ռեակցիայով չեմ քշի, անկեղծ լարվում եմ դաժե, բայց հեն որ եկել ենք կայֆավատ անենք, սենց պրյամո ասում եմ, ինձ թվում է հավես է անցնելու, ոնց է չլինի, կկարենանք մի երկու հատ Volkswagen-ի կրենք կակ մինիմում։ Նայենք ինչքան է հոթելը պահում հեչ։ Сколько ты ставишь вот за? Итак, уважаемые пилоты, огромная просьба подойти на брифинг. Брифинг. Либо вы можете подойти к нашей замечательной аварийной газели, если вы не понимаете, куда вам идти. А так, вон, ребята у нас, вы можете заметить, пошли. Արա, ինչ սիրուն եմ իրեք։ Հաստատ եմ իրեք։ А для наших замечательных Սիրուն գույն է։ Ունենանք։ Էս 58։ Квалификационным заездом на 17:30 мы делаем небольшой О. технический перерыв, в котором Ладно. будем Ստարտը թուլ է։ Դե քոնն էլ է հիմա համեմատ թուլ։ Вы выезжаете в техпарк онлайн, знаете, у нас происходит И это губительно. Одиночкой до Питера я вернусь тем же вечером. Выйду на нашей улице, чтоб ты вышла навстречу мне. И тебе на ладони. Միամիտ Վանդամին ենք հանդիպել։ Հանձնում եմ ձեզ գնահատականները։ Пока ты живу и я, с тобою крутится земля. С неба капли бьют по ладоням. Как ты до сих пор меня не понял? Который раз за тобой по неволе, по неволе. Пойду с неба, капли бьют по ладоням. Как ты до сих пор меня не понял? Который раз за тобой по неволе, по неволе. Пойду. Մի աշկար B58 կա, մի աշկար։ Այնքան փող ա դրած կապոտների տեղ, որ ասելու չի, իմը ոնց որ ստոկ լինի։ Այսինքն բեսամ սիրուն է։ Այդը մենք իրանցից արագ ենք։ Ո՞ք է, հա։ Հաճելի է ամենտեղ հայտնալ ու որ քեզ հոգ չունում են։ 07-ն է։ Не верю, блядь, людям и рыбам, если люди не близки, а рыбы не искренни. Видать, в ментовках закончились ластики, чтоб наши делишки почистить, бля. Нас видно в бокс под землю, раз нас не видно. Или мы каждый в своей перхоти чисто по-мирной. Чисто по миру переобувшись, керя километражи намеренно мерил. И на мой бонг, как на Боинг, много пассажиров. Тут потеряет твое тело заживо доживо. Тогда скажи нам, кто тут наживо? Если пять перед лицом и сзади три, сложи на. Простая арифметика. Видел, бля, многих в президенты метят как. Видел, как табор уходит в небо, а за ним души тех, кто не стал президентом. И первым, что вынесут ноги, страшнее всего забыть близких, пароль и логин. И как ты ни старайся, мастер, тебя нагнут тут, бля, в позу догги. Было бы пару лямов, блять, у меня было пару лямов, я бы поменял их не глядя. Хотя не поменял бы. Табор уходит в небо. Я грабил даже там, где не был. В голове бы моей мысли поумнее, ребята. Но я такой тупой, что гожусь в депутаты. Стоп, снято с предохранителя. По 105-й мой обвинительный. Под стол прятал ствол на глушителе. Հիմա որ ճիշտ ասեմ, ստարտը, ну, կոնկրետ բաց թողեցի, որտեղ չէի հասկանում, որտեղ կանգնեի, չէին ասում, օրինակ, հերիք աստեկայինի առաջ արի, հետ գնա։ Սենց հենց կանգնեցի, ջոգեցի, որ սվետոֆորը սկսել է աշխատել, կոպիտ ասած մի պեդալով քշեցի, 10.5 գնաց, ну, նորմալ է, բայց պիտի ավելի լավ գնայի։ Հիմա նավթյակի մի հատ երկրորդ կոնֆիգս եմ լցնել, փորձեմ երկրորդ կոնֆիգով նորմալ ստարտ անեմ։ Ոնց որ սիրում է ասի Կարենը, BMW стила, Վագ Մագիլա։ Բա, ախպեր։ Քշում ենք Մագիլայի հետ։ Մի հատ հասկացեք ինչ է, էլի։ Բրդելով են տանում, որ չտաքանա, ակումուլյատորը չնստի, որտեղ, ну, չունի ակումուլյատոր, արա, դաժե։ Կոդ են տալի, հանում են, ախպեր։ Ոչ մի բան չունի մի խոսքով։ Ուզով։ Մենք խաղում ենք։ Полноценный авто. B50 BMW, BMW։ Давай։ Այ։ Այ։ Արա, առաջ։ Արա ոնց կարա, արա, արա ինչ բան կարա։ Արա, Աշա հաղթել է։ Ինչքան է գնացել։ 17։ Վատ գնալով ա պրիչոմ հաղթել։ Վատ գնալով ա պրիչոմ հաղթել։ 17 է գնացել։ Ախպեր, ինչ Audi, ինչ Audi։ Արա Աշոտ։ Մուրճ։ Уважаемые пилоты, вы можете посмотреть все результаты на track.rus. Видеть результаты пилотов, кто BMW, BMW։ на данный момент соревнуется. Սենց ասեմ, սետկեն արդեն պարզ ա, 10.5-ից մինչև 11 կվալիֆիկացիայի ընթացքում 6 մասնակից կար, մենք երկրորդ տեղում ենք, առաջի տեղի հետ կարելի ասել հավասար ենք գնում, ինքն էլ ա 15 գնացել, ես էլ տենց դեսյատկեքի տարբերություն ա, ու մի քիչ էսա պերերիվաց, դե ոնց որ հանգստանում են մի խոսքով, в общем, սենց կայֆ ատմոսֆերա է ավտո թեմատիկայի հետ կապված, տյունինգ շոու, ընդ ուստանովկեքի մրցույթ ա, դրիֆտ տաքսի, մի խոսքով սենց հետաքրքիր անցնում ա ու գնանք մի քիչ էս ամեն ինչը վայելենք, մի քիչ հանգստանանք, մի քիչ հետո դրագն ալնելու, կստացի կվալիֆիկացիային ոնց տեսաք Audi-ին կրեցի, Կարենը շատ էր ուրախացել, որտեվ այն որ ավելի շատ ուզում էր Audi-ին կրեմ, քան ուզում էր էս գոնկեն կրեմ։ Նենց որ ես արդեն այն որ ինչքան բան կա վրես, պարտավորություն, սենց ասած, ոնց որ ընկավ, Audi-ին կրել եմ, всё, արդեն по кайфу, ոնց ստացվի տենց քշում ենք, էլ ենք վայելենք ժամանակը։ Город пустой, ночь за мной, за одним будто приклеена. Слышу твой шепот и в памяти тонут твои слова. Веришь, любить можно раз, остальное всё шелуха. Меркнут огни в пути, я один, словно я не я. Ночь, не играй, не играй, не играй, не играй, не играй на моих нервах. Прочь от меня холодная печаль, стерва. Ночь, не играй, не играй, не играй, не играй, не играй на моих нервах. Прочь от меня холодная печаль, стерва. Ты гордая, смелая, но без тебя горит душа моя. Сломанная, одинокая, но тебе верная. Дым в голове, словно бред, можно, наверное, но без тебя мои дни все унылые. Ночь, не играй, не играй, не играй, не играй, не играй на моих нервах. Прочь от меня холодная печаль, стерва. Ночь, не играй, не играй, не играй, не играй, не играй на моих нервах. Մեր վրա գալիս է այն Վրաստանի գոնկին գրիքը ակը ծակվել է, շուռուպ ենք ձգել մեջը, որ քշենք, հիմա էլ իմը 10 րոպեն մեկ պիտի քշենք։ 1:07 անենք, մինչև գա վախտը 1:30 կդառնա, էլի։ Հուսանք լավ կլինի, չի քաշի։ Առաջի տեղ, առաջի տեղ։ Հո շատ չի, մի քիչ կիջնենք, ոչինչ։ Скорее всего, что, да не скорее всего, а июня Николай на своем Երկրորդ заեզդը ֆինալն է։ Երկրորդը տրում եմ, երրորդը ֆինալի заезд է։ Դե հաստատ էս 340-ը ջոգիր, այն մյուս B58 է այն մյուս։ Գալու է ընկնի ֆինալ հաստատ, որտեղ թուլերի հետ է քշում։ Ես դե ընկել եմ նենց, որ սա համարյա իմ նման են գնում, էլի, իտոգում եթե Audi-ին նորից կրեմ, հետո ընկնելու եմ կամ Passat-ի կամ Zeekr-ի հետ, դրանցից էլ ում կրեմ, ընկնում եմ ֆինալ B58-ի հետ, արա շատ ժիրնի, որ նա բան է, էլի կոնֆիգ է այդ ավտոյի մեջ, բայց պրինցիպի իմի նման է մեկին մեկ եթրում, նենց որ տեսամ բոյ է եթալու վերջում։ Հույս ունեմ բալետ է տանում իմ համար։ Առաջ տեղ, առաջ տեղ, առաջ տեղ, առաջ տեղ։ Что мы скажем друг другу ртами, полными сажи? На потомков одна пеленка, и та надолго. Издалека надолго. Любовь свободна, что может не быть во всех настолько. Любовь свободна, как истинно Бог или повод искать недолго. Издалека надолго. Как же легко изгнана вся լարվել եմ, ընկեր։ Այս լույսը մի պահի։ Հիմա եթե այս զայեզդը, հələ չգիտենք ում հետ, բայց եթե այս զայեզդը հաղթում է, ֆինալ է քշում։ Истина, ты высыпана чистая, просто не изверили мы, верили ли что-либо, что-либо, кроме любви, кроме любви, кроме любви, кроме любви. Что есть красота, если не смерть мира, зримая, мира, мира. Кем-то двумя, кем-то двумя. Издалека надолго, издалека надолго, любовь. Ֆինալ ենք ու քշելու ենք այս 340-ի հետ։ Էլի B58, էլի custom tuning։ Այս աշիկա Ջոնը։ Как же легко. Поехали, чья тройка? Արա ես քո կյանքին մեռնեմ։ Կյանք տոշնյա, 16 ես գնացել։ 16։ Ուստաս ինչ ասի, մի քիչ որ չկտարտի, երևի մի բան այն չի։ Այդում ռեակցիան ավելի վատ է։ Ինքը իրանց լավ է, քշել հորս։ Հա, բա ինչ։ Իրա քշածը 16 է, իրանը 15 է։ Чисто за счёт время реакции. Ես եմ մի անգամից կրվել էի։ Հա, բա ոնց ախպեր, ձեր կամեցություն է, ոնց որ Հա, դե ասում եմ, ասում էլ Ինձ թվում է բոլորը տեսաք ինչ կատարվեց։ 10.5-ի դասում մաքսիմալ հնարավորինս 10.5-ին մոտիկ գնացի, բայց չեսնի կրեց, հարց չկա, բայց ինքը գնաց 16, ճիշտ եմ ասում, ես գնացի 10.5, պրոստը ինձ երբ որ կանգնացրեցին ստարտի, ընդհանրապես ոչ մեկ ոչ ասում է ստե կանգնի կամ ստե կանգնի, նորմալ է, նորմալ չի, սենց ասեցին արի առաջ, գնացի առաջ, կանգնեցի, ասեցին արի հետ, մինչև հետ էի ուզում տայի, ասես նորմալ է, մի խոսքով մինչև տենց դրեցի սկորոստի, ուշացա ստարտը ու մի քիչ քնեցի, բայց խոդու ընթացքից ես այդ B58-ին հասնում էի ու դաժե կանցնեի, իրանք էլ են այդ ընդունել, այն որ հետաքրքիր զայեզդեր, կռուտոյ զայեզդեր, լավ սենց ռուսերեն ասեմ, այսօր մի քիչ շատ է ռուսերեն բառերը այս վիդեոյի մեջ ավելի ճիշտ։ Ինձ թվում է սաղդ տեսակ, կոմենտներում կխնդրեմ գնահատեք, թե ոնց էր, ընդհանրապես արժեր գալ ստեղ ու այն որ մի խոսքով այսքան բանը հենց ձեր համար է արվում, որ սենց վիդեո ունենաք ու պատմության մեջ մի հատ սենց փոքր հետք թողենք կոպիտ ասած ավտոսպորտում, որ ուրիշներն էլ տենան, ոգևորվեն, համ Հայաստանում այսենց ու ավելի լավ կազմակերպեն, համ Հայաստանի ավտոսիրողներն էլ ժամանակ առ ժամանակ, ոնց հիմա արդեն սկսել են Վրաստան շատ գնալ, այտենց դաժե գան Ռուսաստան, որովհետև ստե ավելի լավ է ու ես մյուս տարի էլ եմ վստահաբար գալու։ Իսկ այն որ տենց տեսել ես, որ ասում է հաղթ բանը, свою победу я Мой юбилейный бой посвятил своей маме, своему отцу, моей жене, моей девушке. Ой, извиняюсь. Удали, пожалуйста, заново. Այս հաղթանակը, եթե անկեղծ խոստացել եմ, որ կնոջս, որ պետք է այս հաղթանակը իրան նվիրեմ, բայց այս հաղթանակը նվիրում եմ սա սաղին, ով ուզում էր, որ ես հաղթեի։ Նենց որ սաղից շատ սիրում եմ, այն որ իմ ընտանիքին, իմ ընկերներին, այս սաղ տղեքին, որ ամեն ինչ այն որ տենց արել են, որ գան ստեղ ինձ օգնեն ու ձեզ էլ հետ է, որ լավ կոմենտներ եք գրում ու ուզում եք, որ հաղթենք։ Ամենաարագ ժամանակը իմ կլասում իմն է։ Ուղղակի, ստարտը անուշադիր եղանք կամ իրանք չուզեցան, որ մենք ուշադիր լինենք։ Մի խոսքով ինչ եղավ, եղավ, մեզ դաժե որ չհաղթեինք, ես էլի դավոլնի էի ելնելու, էլի գոհ էի ելնելու, որ եկել եմ ստեղ ու մասնակցել եմ այս մրցույթին։ Բայց դե երկրորդ տեղը ինձ թվում է նորմալ է, օքեյ է, չէ՞։ Գնանք երկրորդ տեղը վեկալենք։ Так, класс Анлим. Третье место, номер 060, Трубочников Павел. Второе место, номер 6. Как же легко изгнана вся. Այն որ դու գիտես, որ քո ավտոն կրել է սաղի։ Հա, չէ, չոտքի։ Հաստատ։ И первое место, номер 691.